Հյուրուն ենք այսօր, Նայրի Պետկոնյանը, ծափահարենք Նայրի, որ իր գեղեցիկ երգով շնորհավորում է Անիտուրի 15-ամյակը. Եվ այսպես կատարեմ Արմեն Մովսիսյանի հայ զինվորի երգը. Արևն արդեն մոտեցել էր Մայրամուտին, հրետանու ձայնը լսվում էր հեռվում, ու միայն ներքերը վիրավոր հողի, ուշում էին որտեղ պատերազմ է գնում, խրամատի մեջ մի պատանի զինվոր կարոտով նամակ էր գրում, նա հիշում է տունը հայրենի ծվարած հայոց լեռներում, մի լացիր իմ այրիկ սպասիր ինձ, եվ ես կգամ, ես կեզ շատ եմ սիրում, կարոտել եմ իմ այրիկ, ես հիշում եմ խոսկերը քով, սիրել հողը մեր հայրենի, ես հիշում եմ արցունքները քով, երբ պատմում էիր ջարդերի մասին, ու հիշում եմ տունը հայրենի, ու բակի արդին ծերացած, ու հիշում եմ խորխոչ նրվակի, ու մանկական խաղերս անձյած, ու լսվեց հրաման մի պայթյուն որոտած, ծանր արդերի դակողը տնկած, ձերջին հրացան նամակը ծոցում պած, տղան առաջ նետվեց ատամները սեղմած, պետք էր անստեղ ընդամեր հարյուր, լոքարուր կայղ այրենի հողի, բայց որքան կարճ էին քայլերը խաղաղ, ու որքան երկար դաշտում այս մարդի, ու կարծես հանկարծ լռեց ամեն ինչ, տղան ընձված ազգի պես ընկան, ձեռքերում բաց նամակը ծագված, հայացքն ուղված կապույտ երկնքի, նա նայում էր կապույտ երկնքի, ու հիշում էր տունը հայրենի, ու բակի բարդին ծերացած, որի տակ մայրը կսպասի նամակին, արևն արդեն մոտեցել էր Մայրամուտին, հրետանու ձայնը լսվում է հեռվում, միայն ընկած մամերս հայոտի, հայոց լեռների երգներ երգում։ Շնորհակալություն նախագահական համար։